Բարև ձեզ, հարգելի ընկերներ, ես Սուսաննա Կամոյի Ալեքսանյանն եմ, էնդոկրինոլոգ, ուզում ենք, որ ցանկացած շաքարային դիաբետով մարդ հիշի, որ իր հիվանդության հսկողությունը իր ձեռքերում է, նախադիաբետը դա ետ վերադառնալի պրոցես է և կարելի է այն լիարժեք բերել նորմայի և չունենալ ոչ մի խնդիր, սակայն նրա հետ ոչ ճիշտ վարման դեպքում մենք կարող ենք ձևավորել և ունենալ շաքարային դիաբետ, որը ցավոք սրտի ամբողջությամբ ետ վերադառնալի պրոցես չէ։ Կառավարել շաքարային դիաբետը նշանակում է հետևել նաև ֆիզիկական ակտիվությանը։ Մկանների խիստ կծկման հետևանքով այրվում է գլյուկոզան մեխանիկորեն և յուրացվում այն էներգիան, որն արտադրվում է ֆիզիկական ակտիվության ժամանակ և որը մենք ունեցել ենք գլյուկոզայի ճիշտ յուրացման արդյունքում։ Հաշվի ենք առնում նաև այն փաստը, որ շաքարային դիաբետով մարդիկ կարող են նաև ունենալ սիրտանոթային կամ այլ տիպի խնդիրներ, որոնք կխանգարեն այս կամ այն ֆիզիկական ակտիվության ճիշտ իրականացմանը։ Շաքարային դիաբետով մարդկանց համար ճիշտ է օգտագործել այրոբիկ ֆիզիկական վարժությունները, այսինքն այն ֆիզիկական վարժությունները, որոնք իրենց մեջ ընդգրկում են մեծ ամպլիտուդաներ, սակայն ոչ հատուկ մկանախմբերի գեր լարված աշխատանք։ Ֆիզիկական ակտիվությունը ցանկալի է, որ լինի 15-ից 20 րոպե, դինամիկ, ամեն օր, եթե ոչ, գոնե օրը մեջ 1 ժամ, սա է, որ կարող է բերել մեր նպատակային կիրառման։ Շաքարային դիաբետի բուժման հիմնախնդիրներից է, ինչպես արդեն նշվեց, ընդհանուր սննդի կարգավորումը, ֆիզիկական ակտիվության ճիշտ կազմակերպումը, ֆիզիկական ծանրաբեռնվածությունը լինում է թեթև, միջին և ծանր։ Սակայն ես ուզում եմ նշել, որ դա հարաբերական է, քանի որ մարդը, որը ունի դիաբետ, կարող է իր ֆիզիկական պատրաստվածությամբ տարբերվել։ Դրա համար ֆիզիկական ծանրաբեռնվածություն ընտրելիս ցանկալի է, որ այն ընտրեք ձեր բուժող բժշկի հետ միասին, քանի որ պիտի հաշվի առնել նաև ձեր հնարավորությունները և ձեր բարդությունները։ Ֆիզիկական ծանրաբեռնվածության տեսակները ներկայացված են մեր ինտերակտիվ քարտեզի վրա, որտեղ նշված են բոլոր տեսակները, որոնք դու կարող եք իրականացնել։ Դրանք տան աշխատանքն է, որը թեթև ֆիզիկական ծանրաբեռնվածություն է համարվում, վասկը, որը միջին ծանրաբեռնվածություն է համարվում, քայլքը, որը դանդաղ քայլքը կլինի թեթև ֆիզիկական ծանրաբեռնվածություն, իսկ մի քիչ արագ քայլքը կարելի է համարել միջին ծանրաբեռնվածություն։ Այսինքն ֆիզիկական ծանրաբեռնվածությունը հակացուցված չէ, այն պետք է ընտրել անհատին համապատասխան։ Ֆիզիկական ծանրաբեռնվածությունից հետո մեր կառավարումը պահանջում է նաև դեղորայքի ճիշտ օգտագործում։ Դեղորայքը ընտրում է իհարկե բուժող բժիշկը, սակայն ցանկալի է, որ մեր ունկնդիրները ծանոթ լինեն դեղորայքի տարբեր խմբերի հետ, քանի որ այսօր ինովացիոն տեխնոլոգիաները և դիաբետի շրջանակներում մեծ հետազոտությունները անընդմեջ կարծես նորացնում են նորանոր դեղորայքի մուտքը հակադիաբետիկ դեղորայքի ցանկ։ Սակայն այսօր ամբողջ աշխարհում կա գրանցված 9 դեղատեսակներ։ 9 դեղատեսակներից մենք օգտագործում ենք մի քանիսը, որոնք շատ հագիրճ ես ձեզ կներկայացնեմ։ Ամենաառաջինը դա բիգուանիտների խումբ կամ մետֆորմինի խումբ կոչվող դեղատեսակն է, որը բոլոր ուղեցույցներում, եւ ամերիկյան, եւ եվրոպական բոլոր ուղեցույցներում իր տեղը չի զիջում որևէ այլ անգամ ինովացիոն դեղամիջոցներին։ Այսինքն շաքարային դիաբետի բուժման հիմնակարը հանդիսանում է մետֆորմինը։ Մետֆորմինի նշանակումը դա անվտանգ է, այն չի բերում քաշի ավելացման, շատ լավ կարգավորում է հեմոգլոբին ամեկցեն, որը մեզ համար հետագայում հանդիսանում է շաքարային դիաբետի բարդությունների առաջացման համար ուղեցույց և չի ավելացնում քաշը։ Սրանք շատ կարևոր ցուցանիշներ են և նա խիստ ցուցված է տիպ 2 շաքարային դիաբետով հիվանդության բուժման մեջ։ Երկրորդ խումբը դեղամիջոցների, դա սուլֆանիլմիզանյութի ածանցյալի խումբն է, որը մեզ շատ լավ հայտնի բոլորիս դեղամիջոցներն են, նրանք ազդում են ենթաստամոքսային գեղձի բետա բջիջների վրա, արտադրելով հավելյալ ինսուլին։
Երրորդ խումբը դրանք ինովացիոն նոր խմբերն են, դա DPP4 ինգիբիտորներն են, որոնք Հայաստանում շատ լավ գոյություն ունեն, նրանք իներտ են քաշի նկատմամբ, շատ լավ կարգավորում են հեմոգլոբին ամեկցեն և ցուցված են տիպ 2 շաքարային դիաբետով հիվանդներին։ Երրորդ խումբը դա GLP-1 ագոնիստների խումբն է, որը այսօր Հայաստանում կա գրանցված, սակայն ձեռք է բերվում հիվանդների սեփական միջոցներով, քանի որ բավականին արժողությունը բարձր է և այն մեծ կիրառություն չունի, չհաշված նրան, որ տիպ 2 շաքարային դիաբետի բուժման համար այսօր բոլոր ուղեցույցներում հանդիսանում է որպես առաջին կամ երկրորդ դեղամիջոց մետֆորմինի հետ համակցման դեպքում։ Այն կարելի է օգտագործել նաև նախադիաբետի բուժման մեջ, այսինքն մենք այսօր ունենք 1 դեղամիջոց եւս, որը կարող է մեզ օգնել օգնել նախադիաբետի շրջանի չանցնելու դիաբետի շրջան եւ ունենալ առողջ կյանք, որ դեպքում, երբ ունենք ավելցուկ քաշ։ Երրորդ խումբը դեղամիջոցների, դա կոչվում է SGLT2-2, որպեսզի շատ ավել ձեզ չծանրաբեռնեմ, ուզում եմ ուղղակի ներկայացնել, որ դրանք նատրիտոկոտրանսպորտերի ինգիբիտորներն են, որոնք գործում են երիկամների առաջնային խողովակներում, թույլ չտալով առաջնային մեզից ներծծելու գլուկոզան և այն հեղուկի հետ միասին հեռացնում են երկրորդային մեզի միջոցով, այսինքն կարծես մեխանիկորեն մեզում առաջանում է գլուկոզա, դուրս մղվում մեզի միջոցով գլուկոզան օրգանիզմից, այն շատ օգտակար է սիրտանոթային հիվանդությունների ժամանակ օգտագործելու, անգամ ուղեցույցներում է նշված հատուկ նրա նշանակումը սիրտանոթային հիվանդություններ կամ սիրտանոթային բարդություններ ունեցող դիաբետով մարդկանց։ Ես ուզում եմ նշել նաև, որ այս խումբը նշանակվում է ոչ միայն դիաբետով հիվանդներին, այլ նաև այն մարդկանց, ովքեր ուղղակի ունեն սիրտանոթային անբավարարություն կամ սրտի իշեմիա, այսինքն այն բոլոր ուղեցույցներում, որտեղ սրտաբանը կգտնի դրա անհրաժեշտությունը։ Հակադիաբետիկ դեղորայքի մեջ իր ուրույն տեղն ունի իհարկե ինսուլինը։ Ես ուզում եմ նշել, որ ցանկացած մարդ այն օրը, երբ գիտի արդեն, որ ինքն ունի դիաբետ, որ ինքը պիտի պայքարի դիաբետի հետ, ուղղակի խնդրում եմ, որ դուք հիշեք նաև, որ դիաբետով մարդու մոտ կարող է լինել ժամանակահատված ինչ-որ մի դեպք, ինչ-որ մի խնդիր, որի անժամանակ ինսուլինի նշանակումը ձեզ կլինի շատ պիտանի և անհրաժեշտ։ Ինսուլինի նշանակումը դա դատավճիր չէ, այլ խիստ անհրաժեշտություն, եթե կա նրա իրոք անհրաժեշտությունը։ Ես ուղերձս ուղղում եմ ձեզ, ինսուլինի մասին խոսվում են տարբեր տեսակի առասպելներ, դա է պատճառը, որ մենք մեր ինտերակտիվ քարտեզի մեջ ներգրավել ենք հատուկ մաս, որը վերաբերվում է ինսուլիների փաստերին և առասպելներին։ Օրինակ, մենք ընթերցենք ձեզ հետ միասին 2 առասպել։ Ինսուլինն առաջացնում է բարդություններ, հատկապես կուրություն։ Սա բացարձակ առասպել է և մենք այն կտեղադրենք մեր քարտեզի առասպելներ բաժում։ Ժամանակի ընթացքում ինսուլինը կարող է անհրաժեշտ դառնալ, քանի որ շաքարային դիաբետը զարգացող հիվանդություն է, սա փաստ է, և այն մենք կարող ենք տեղավորել փաստեր բաժնում, իհարկե անպայման հաշվի առնելով այն, որ նշանակվում է ինսուլինը միայն այն դեպքում, երբ կա դրա անհրաժեշտությունը, երբ կա դրա ցուցումը, և երբ որ բժիշկը կգտնի, որ կա դրա ցուցումը։ Ես խնդրում եմ ուղղակի հիշել, որ դա երբեք և երբեք ձեզ չի վնասելու, միայն օգուտ է լինելու։ Ինսուլինով բուժումն օգնում է ավելի լավ կարգավորել ածխաջրերի մակարդակն այրան մեջ, այո, սա փաստ է, եթե կա դրա անհրաժեշտությունը։ Սակայն մենք պետք է հիշենք, որ դիաբետը կառավարելով երբեք չպիտի մոռանանք հիպոգլիկեմիա հասկացողության մասին։ Ինչ երենես ներկայացնում է հիպոգլիկեմիան և ինչու եմ ես հենց այս մասում ուզում ձեզ այն ներկայացնել։ Հարցը նրանումն է, որ ցանկացած դեպքում պետք է հաշվի առնենք այն, որ սնունդը, ֆիզիկական ակտիվությունը և մեր ստացած բուժումը իրար հետ համակցելով մենք կարող ենք և նպաստում ենք գլուկոզայի իջեցման այրան մեջ։ Սակայն մեր նպատակն է այն իջեցնել նորմալ սահմաններում, այն նպատակն է իջեցնել մինչև այն թիրախային ցուցանիշները, որը մշակել ենք տվյալ անհատի համար,
Սակայն երբեմն դուրս են գալիս նրանք մեր հսկողությունից և կարող են իջնել նորմայից ցածր. Հիպոգլիկեմիա, այսինքն նշանակում է ցածր գլուկոզա, մեր նախատեսվածից, մեր կանխատեսումների ցածր գլուկոզա կամ նորմոգլիկեմիայից ցածր գլուկոզա, որն ունի իր բարդությունները, ընդհուպ մինչև հիպոգլիկեմիկ վիճակ կամ հիպոգլիկեմիկ կոմա, որոնք են ախտանշանները հիպոգլիկեմիաների։ Դա ընդհանուր գրգռված վիճակ, խիստ սովի զգացողություն, կարող է լինել գիտակցության մթագնում, աչքերի դիմաց ամեն ինչ երկու հատ երևա դիպլոպիա, կարող է առաջացնել ձեռքերի դող, ընդհուպ դողը կարող է վերածվել ընդհանուր դողերոցքի և վերջապես կարող է լինել գիտակցության կորուստ։ Ցավը, խնդիրը նրանումն է նաև հանդիսանում, որ այս երևույթները կարող են այսպես թվարկված հաջորդականությամբ չընթանալ և ուղղակի միանգամից հանկարծ առաջացնել հիպոգլիկեմիկ ուղղակի ուշաթափություն։ Սա է պատճառը, որ ցանկացած դիաբետով մարդ պետք է տիրապետի հիպոգլիկեմիայի նշաններին և միշտ իր հետ ունենա որևէ քաղցր, շաքար, հյութ, կամ ինչ-որ մի բան, որով կարող է անպայման գլուկոզան արագ բարձրացնել։ Հիպոգլիկեմիայի առաջացման պատճառները որոնք են։ Սնունդի ընդունումը, բաց թողնելը, այսինքն խմել ենք դեղահաբը, հակադիաբետիկ կամ ստացել ինսուլինը և բաց ենք թողել սննդի ընդունումը, կամ կատարել ենք ֆիզիկական ծանրաբեռնվածություն չհաշվարկված մեր սննդի և մեր դեղահաբի հետ օգտագործման։ Այսինքն ցանկացած իրար հաջորդող երեք խնդիր՝ սնունդ, ֆիզիկական ակտիվություն և դեղորայք պիտի ուղղակի կարողանալ իրար հետ ճիշտ համակցել։ Իհարկե սպիրտի մեծ օգտագործումը, ալկոհոլը կարող է բերել հիպոգլիկեմիաների անկանխատեսելի առաջացման և բնականաբար ստրեսը և ծանր տարբեր տեսակի հիվանդությունները։ Այսինքն սա խոսում է այն մասին, որ եթե դուք ունեք այլ հիվանդություն, օրինակ ՕՌԶ, գրիպ, ուրեմն դուք հիշեք, որ ձեզ մոտ նույնպես կարող է ձևավորվել հիպոգլիկեմիկ վիճակ։ Ինչպես խուսափել բացի գիտելիքներից։ Ձեզ արդեն ներկայացվել է գլուկոզայի մոնիտորինգի գաղափարը և այստեղ օգնության կգա էլի եւս մեկ անգամ մոնիտորինգը։ Ուղղակի ուզում եմ հիշեցնել, մոնիտորինգ նշանակում է գլուկոզայի օրվա մեջ չափումներ, ոչ թե միայն առավոտյան, այսինքն ուտելուց առաջ սոված ժամանակ և ուտելուց 2 ժամ հետո։ Այս տվյալներն են, որ պիտի կարողանան թույլ տալ ձեզ ճիշտ կառավարել ձեր դիաբետը։ Հիպոգլիկեմիայի նշաններին ծանոթանալուց հետո ուղղակի ուզում եմ նշել, որ ցանկացած անհատ ինքը դիաբետով մարդը և նրա շրջակայքը և ընդհանրապես մարդիկ շատ ցանկալի կլինի, որ իմանան, թե ինչպես օգնեն հիպոգլիկեմիայի մեջ գտնվող մարդուն։ Դա ընդհանրապես 1-2 կտոր շաքարի կտորի օգտագործումն է, 2 կտոր շաքարը դա մոտավորապես 10 գրամ գլուկոզային է սպառնակում, եթե մենք ուզում ենք թեթև հիպոգլիկեմիկ վիճակ ունենք, կարող ենք 10 գրամ գլուկոզա տալ, եթե մենք ունենք մի քիչ ավելի խորը վիճակ, կարող ենք 20 գրամ գլուկոզա տալ, այսինքն 4 կտոր շաքար, 1 բաժակ ցանկացած լիմոնադ կամ 1 բաժակ ցանկացած քաղցր հյութ, սպասում ենք 15 րոպե, եթե վիճակը չի կարգավորվում, կարող ենք այս պրոցեսը կրկնել, եթե իհարկե հիվանդ ունի գիտակցություն, իսկ եթե տվյալ դեպքում հիպոգլիկեմիայի մեջ գտնվող մարդը չունի գիտակցություն կամ գտնվում է ցնցումների մեջ, ապա անհրաժեշտ է գլուկոզան ներարկել ներերակային, որի համար ուղղակի պետք է անմիջապես կանչել շտապօգնություն, իհարկե կարելի է պարկեցնել հիվանդին կողքի, բերանի մեջ դնել որևէ մի փոքր քաղցր շաքար, որ աստիճանաբար ներծծվի, մինչև շտապօգնության մեքենան կարող է մոտենալ և ցուցաբերել իր օգնությունը տվյալ դեպքում։ Դիաբետի կառավարման մեջ շատ մեծ դեր ունի նաև ինքնահսկումը։ Դիաբետը ազդում է բոլոր օրգան համակարգերի վրա և մենք պետք է հիշենք, որ մենք պիտի խնամենք մեր բոլոր օրգանները, աչքերը, ներքին օրգանները խնամելու համար պետք է դիմել ուղղակի տարին 1 կամ 2 անգամ տվյալ մասնագետին, որպեսզի կարողանան ստուգել և հասկանալ, թե մենք ինչպեսի օգնության կարիք ունենք, արդյոք ունենք որևէ բարդություն, թե ոչ։ Բայց ես այսօր ուզում եմ խոսել 2 հիմնական խնամքի օրգանների մասերի մասին։ Դա առաջինը բերանի խորոչի խնամքին է վերաբերվում, քանի որ
ամբողջ օրգանիզմը սկսվում է բերանի խորոչից, եւ սնուցումը, եւ միկրոֆլորան, եւ ընդհանրապես բերանի խորոչից սկսվում է մարդու առողջությունը։ Շաքարային դիաբետի ժամանակ մենք ունենում ենք խնդիր, ինչու, որովհետև դա այրաշրջանառության խանգարում է, որովհետև դա անոթների, այրան անոթների վնասում է, որովհետև դա նյարդային վերջույթների նեյրոպաթիաներ են, այսինքն բոլոր այն խնդիրները, որ գիտենք, անգիոպաթիաներ, նեյրոպաթիաներ, նրանք բոլորը կարող են ազդել նաև բերանի խորոչում, առաջացնելով լնդախտ, լնդերի ատրոֆիա, լնդերի հիվանդություններ, բոլորի շատ լավ ծանոթ պարադանտոս հիվանդությունը, որի ժամանակ լնդերը կարծես նոսրանում են, փոքրանում են եւ ենթարկվում են ատրոֆիայի եւ մարդը կորցնում է իր առողջ ատամները։ Ինչ է պետք անել։ Նախ եւ առաջ բերանի խնամքի համար հիշենք, որ օրը 2 անգամ ցանկալի է եւ պարտադիր լվանալ ատամները խոզանակով, խոզանակը կիրառել ճիշտ։ Այն պիտի լինի բավականին կոշտ խոզանակ եւ պիտի օգտագործվի ատամները լվանալուց ատամների ուղղությամբ ներքևից դեպի վեր, իսկ վերին ատամները լվանալուց վերևից դեպի ներքև։ Իհարկե ցանկալի է նաեւ, եթե դուք ատամները լվանալու ժամանակ կատարեք մերսող շարժումներ լնդերի ներքևից վեր եւ վերևից ներքև, դրանով ուժեղացնելով եւ զգայնությունը եւ այրան շրջանառությունը, եւ շատ մեծ դեր ունի այն, որ դուք ատամնաբուժի մոտ այցելել անպայման ներկայացրեք այն, որ դուք ունեք շաքարային դիաբետ, որովհետև խնդիրները կարող են առաջանալ այն հիպոգլիկեմիայի կամ տհաճ կամ ատամի հեռացնելուց կամ բուժելուց հետո նրա վերականգնման խնդիրներ ունենակ, եթե դուք բժշկին չներկայացնեք ատամնաբուժին, որ ունեք դիաբետ, եւ միասին չհամագործակցեք այդ խնդիրը լուծելու ժամանակ։ Երկրորդ խնամքը, որը ես ավելի շատ կուզենայի, որ մենք ներկայացնենք, դա դիաբետիկ ոտքի հետ կապված խնամքն է, քանի որ դիաբետիկ ոտքը դա բավականին լուրջ բարդություն է, եւ նրա առաջացման հիմնական պատճառն այն է, որ մենք ունենք նույն կերպ, ինչպես եւ բոլոր օրգան համակարգերում, վնասված այրան անոթներ եւ վնասված ներվային վերջույթներ, սակայն ոտքերը կրում են իրենց վրա ամբողջ օրգանիզմի ծանրությունը, եւ սա է պատճառը, որ նրանց ախտահարումները շատ ավելի վառ եւ ավելի նկատելի են դառնում։ Ոտքերը խնամելու համար եւ դիաբետիկ ոտքից խուսափելու համար, որը հետագայում իր հետևից բերում է ավելի մեծ բարդություններ, դա կարող է լինել գանգրենան, կարող են լինել ամպուտացիաները, որոնք ամբողջ աշխարհում հաշվարկված է, որ ամեն ռոպեն 1-1 ոտք է ամպուտացվում։ Ինչպես խնամել ոտքերը։ Անհրաժեշտ է ոտքը 2 անգամ ստորին վերջույթները, ոտնաթաթերը լվանալ գոլից մի քիչ տակ մարմնի ջերմաստիճանի ջրով եւ փափուկ օճառով, սակայն անհրաժեշտ է, որ ջրի ջերմաստիճանը որոշեք ոչ թե դուք ձեր ոտքով, այլ ջերմաչափով, որը 37.5 աստիճան կցույց տա, կամ ձեռքի արմունկի մասով, որն ավելի զգայուն է։ Ինչու՞։ Բոլորդ արդեն շատ լավ գիտեք մեր անցած տեսաֆիլմերից, որ շաքարային դիաբետի ժամանակ ձևավորվում է նեյրոպաթիա, այսինքն նրվային վերջույթների վնասումներ, եւ առաջալիև կարող են ձևավորվել նաեւ անգիոպաթիաներ, այսինքն անոթների վնասում, եւ սրանց պատճառով, հատկապես նեյրոպաթիաների զարգացման պատճառով, հետագայում ստորին վերջույթներում ունենում ենք զգացողության թուլություն։ Զգացողությունը թուլանում է եւ ջերմային, եւ տակտիլ, եւ ընդհանրապես զգացողության թուլացում։ Կարող ենք այրել ոտքը, կարող ենք վնասել ոտքը, անգամ փոքրիկ մի տրավմա, որը չի զգում, տվյալ դեպքում մարդը կարող է առաջացնել հետագայում մեծ խնդիրներ, ինչու, որովհետև կան վնասված անոթներ, կա գլուկոզա այրան մեջ, իսկ գլուկոզան շատ լավ միջավայր է միկրոբների զարգացման համար։ Այս է պատճառը, որ հատուկ ուշադրություն ենք դարձնում ոտնաթաթին, որովհետև դիաբետիկ ոտքի առաջացած այդ վերքերը եւ խոցը, որը տրոֆիկ խոց է իրենից ներկայացնում, վերականգնվում են շատ բարդ, շատ դժվար, եթե երկրորդային ինֆեկցիա չի գումարվում եւ չի ձևավորվում գանգրենա։ Եկեք նախորոք կանխարգելենք նրա առաջացումը։ Ոտքերը լվանալուց հետո անհրաժեշտ է այն չորացնել փափուկ սրբիչով, առանց խիստ տրորելու ոտքերը, այլ ուղղակի այսպես թրջելով, սեղմելով, որպեսզի կարողանանք ամբողջությամբ հեղուկը հեռացնել ոտքերից եւ մատերի արանքից։ Երբ որ համոզվում ենք, որ ոտքը ամբողջությամբ չոր է, անհրաժեշտ է այն մշակել հատուկ քսուկներով։ Քսուկը քսում ենք ոտքի կրունկի շրջանում
և ոտքի վրայի շրջանում։ Իսկ մատերի արանքում և տակը ցանկալի օգտագործել մանկական փոշի, քանի որ պիտի խուսափել քրտնելուց, ոտքերի խոնավությունից և քրտինքից։ Սա շատ կարևոր հանգամանք է հաշվի առնելու համար հետագայում մեր դիաբետիկ ոտքից խուսափելու այս խնդիրը։ Երկրորդը, պետք է անպայման զննել ոտքերը։ Զննում ենք մատերի արանքը, զննում ենք ոտքի տակը, եթե դուք ինքները դա չեք կարողանել, խնդրեք ձեր ընտանիքի որևէ անդամի, եթե չկա տանը որևէ մեկը, կամ տվյալ դեպքում հարմար չի, որ ինչ-որ մեկը ձեզ օգնի, դրեք հայլի, դիտեք հայլու միջոցով ոտքի տակը, աշխատեք զննել մանրամասն, ցանկացած ինչ-որ ոչ հասկանալի երևույթ կամ գծիկ կամ բից ոտքի վրա նկատելու դեպքում հետևողական եղեք նրա նկատմամբ կամ դիմեք բժիշկի, քանի որ դա կարող է հետագայում ձեզ համար ավելի մեծ խնդիր դառնալ։ Ոտքերի խնամքը խիստ կարևորվում է նաև մինչ լվանալը, այսինքն կոշիկները, հագուստը, որը պիտի ոտքերի վրա դուք կրեք, նասկիները, որը պիտի կրել, անհրաժեշտ է, որ նրանք լինեն փափուկ, չունենան ձգող կապեր, լինեն փափուկ թույլ, ինչքան հնարավոր է, և ինչքան հնարավոր է լինեն բամբակից, բնական կտորից կամ բնական մատերիալից։ Կոշիկները պետք է լինեն ոչ բարձր կրունկների վրա, չլինեն սեղմողներ, և ցանկալի է, որ մի փոքր ավելի լայն լինի, որ ոտքը մեջը զգա շատ ազատ ու հանգիստ, չի կարելի կրել կոշիկներ, որոնց մատերը բաց են, և ոտաբոբիկ քայլել, որովհետև ցանկացած փոքրիկ վնասվածք, որը դուք չեք զգա, հետագայում կարող է դառնալ բավականին մեծ խնդրի առիթ կամ պատճառ, որպեսզի նման երևույթ ձեզ մոտ նկատվի և առաջացնի գանգրենա և վերջապես դիաբետիկ ոտք, որը շատ շատ լուրջ և ծանր խնդիր է իրենից ներկայացնում։ Եղեք առողջ, դուք միայնակ չեք, ձեզ հետ է բժշկական ամբողջ անձնակազմը, բժիշկները, քույրերը, մենք ուսուցանող խումբը,